Սուրբ Հոգին գիտի ձեր կարողությունները։ 8-րդ դասի ընթացքում, որը կոչվում է «Դենգցիր ծանրությունը», դուք կտեսնեք, թե ինչպես է պետք արձագանքել կյանքի ճնշումներին, եւ թե ինչու դուք պետք է ընդունեք այն մարզման ընթացքը, որ Աստված նախատեսել է ձեր հավատքը բարձրացնելու համար։ Մենք արդեն դաս 8-ում ենք, դասի վերնագիրն է «Դենգցիր ծանրությունը»։ Այն համապատասխանում է գրքի 11-րդ գլխին։ Կարող եք նստել, եկեք անմիջապես անցնենք դասին։ Ես կրկին սկսելու եմ Պետրոսի խոսքերով։ Հիշեք, որ մենք մինչև մեր դասընթացի ավարտը խոսք առ խոսք ուսումնասիրելու ենք այս հատվածը նրա թղթից։ Պետրոսն ասում է, ամենդ իրար հնազանդվելով խոնարհությունը հագեք, որ Աստված ամբարտավաններին հակառակ է կանգնում, բայց խոնարհներին շնորհք է տալիս։ Խոնարհվեք Աստծո հզոր ձեռքի տակ, որ ձեզ բարձրացնի ժամանակով։ Ձեր բոլոր հոգսը նրա վրա գցեք, որովհետև նա հոգս է անում ձեզ համար։ Խոնարհությունը հագնելը նշանակում է միաբանվել Աստծո առաքելության շուրջ, ինչպես վարվեցին Քաղեբը եւ Հեսուն։ Մենք պետք է գիտակցենք, որ կարող ենք հաղթել բոլոր դժվարությունները, որոնք գտնվում են մեր ներկա վիճակի եւ մեր աստվածային առաքելության ավարտի միջև։ Լավ պահ է ամեն ասելու համար։ Մենք պետք է գիտակցենք, որ կարող ենք հաղթել բոլոր դժվարությունները, որոնք գտնվում են մեր ներկա վիճակի եւ մեր աստվածային առաքելության ավարտի միջև։ Մենք ասում ենք սա հիմնվելով նրա կարողության վրա։ Մենք հավատում ենք նրա խոսքի նույնիսկ հակառակ մեր բանականության եւ տրամաբանության թելադրանքին։ Մենք սկսում ենք քայլել հավատքով, այլ ոչ թե կառավարվել զգացմունքների կամ աշխարհի կողմից, կարող եք ասել ամեն։ Իրականում այսպես ապրելու համար մենք պետք է դառնանք այնպիսի մարդիկ, ովքեր իրենց հոգսերը գցում են նրա վրա։ Քաղեբը եւ Հեսուն վարվեցին հենց այսպես, գիտակցելով այն վտանգը, որ սպառնում էր իրենց կանանց եւ երեխաներին։ Նրանք հայրեր եւ ամուսիններ էին, նրանք նույնպես պետք է որ մտահոգվեին իրենց ընտանիքների համար։ Նրանց համար Աստծո խոսքն ավելին էր։ Նրանք հասկացան, որ եթե Աստծո կամքը դնեն առաջին տեղում, ապա իրենց ընտանիքների մասին իրենք ամենից շատ էին հոգում, կլինեն պաշտպանված եւ ապահովված։ Նրանք ճշմարտապես խոնարհ էին։ Արդյունքում նրանց ընտանիքները գտնվում են ողջ տիեզերքի ամենաապահով ձեռքերում, որովհետեւ նա հոգում է մեր մասին։ Երբ մենք մեր բոլոր հոգսերն Աստծո վրա գցենք, մենք կկարողանանք անկոտրում մնալ մեր առաքելության մեջ։ Մենք չենք կարող ծանր բեռներ կրելով առաջ շարժվել։ Լսեք Եբրայեցիների 12-ի առաջին խոսքը. եկեք ազատվենք յուրաքանչյուր բեռից, որ դանդաղեցնում է մեր ընթացքը, եւ եկեք համբերության վազենք այն ընթացքը, որ Աստված դրել է մեր առջև։ Ծանրությունը դանդաղեցնում է մեր ընթացքը եւ կարող է թույլ չտալ մեզ բարեհաջող ավարտել այն։ Կարող եք պատկերացնել, որ դուք մասնակցում եք մարաթոնյան մրցավազքի եւ ձեր ազդրից 2-20 կիլոգրամանոց կշռաքար է կախված։ Դա անկարելի է, այն ծանրությունը, որ խանգարում է մեր շարունակական առաջընթացին, մեր հոգսերն ու մտահոգություններն են։ Հենց դա ճնշեց 10 լրտեսներին եւ թույլ չտվեց նրանց բարեհաջող ավարտել իրենց ընթացքը։ Կարևոր է նշել, որ ընտանիքները բեռ չեն, այլ նրանց մասին հոգսանելն է բեռ։ Երբ մենք կասկածում ենք, արդյոք Աստված կարող է մատակարարել եւ պաշտպանել մեզ, ապա մենք վիրավորում ենք նրան չվստահելով նրա անկեղծությանն ու զորությանը։ Հետաքրքիր է նշել, որ Քաղեբը եւ Հեսուն ի վերջո ապացուցեցին իրենց սերնդակիցների սխալը։ 40 տարի անց նրանք իսկապես պայքարեցին նույն կանանացիների դեմ, սակայն նրանց ընտանիքները որևէ կերպով չվնասվեցին։ Իրականում նրանք օրհնեցին իրենց կանանց եւ երեխաներին, քանի որ ստացան պտղաբեր երկիրը որպես ժառանգություն։ Նրանց կյանքի ավարտը բոլորովին այլ էր։ 10 լրտեսները ձգտում էին պաշտպանել իրենց ընտանիքները, շեղվելով Աստծո խոսքի առաջնորդությունից, եւ նրանց ընտանիքները ժառանգեցին անապատը։ Հեսուն եւ Քաղեբը հավատացին եւ նրանց ընտանիքները ժառանգեցին խոստման երկիրը։ Մեր դեպքում խոստման երկիրն ավերցուկով կյանքն է։ Այժմ ես ցանկանում եմ, որպեսզի դուք շատ ուշադիր լսեք ինձ։ Մեր կյանքի տարբեր ժամանակներում մեզանից յուրաքանչյուրը պետք է ընտրություն անի ապահովության եւ Աստծո կոչման միջև։ Արդյոք մենք կտրենք այն ճանապարհը, որը կբարձրացնի մեզ, թե կփորձենք անվտանգ դարձնել այն կյանքը, որ ունենք։ Եթե դուք ընտրեք ինքնապահպանման ճանապարհը, ապա Աստծո կոչումը ձեր կյանքում չի իրականանա։ Միգուցե ձեզ հաջողվի ապրել բարեկեցիկ եւ անվտանգ կյանքով, բայց ի վերջո կանգնելով Քրիստոսի դատաստանի գայ առջև, դուք կհայտնաբերեք, որ բաց եք թողել կյանքի առատությունը, որ պատկանում էր ձեզ։ Փաստորեն, եթե դուք ցանկանում եք ավարտել այն ճանապարհը, որ Աստված է ծրագրել ձեզ համար, դուք ստիպված կլինեք ձեր հոգսերի եւ մտահոգությունների բեռը թողնել նրա վրա, որովհետեւ նրա ճանապարհը հաճախ հակառակ է անվտանգ եւ հարմարավետ կյանքի թելադրանքներին։ Երբ ես երիտասարդ էի, ինձ անընդհատ սովորեցնում էին ընտանիքս ապահովելու կարևորության մասին։
Իմ հայրը սովորեցնում էր, որ խնայված դրամը վաստակած դրամ է։ Իմ հայրն ամենալավ հայրերից մեկն է աշխարհում։ Նա այնքան լավ էր հոգում մեր ընտանիքի մասին եւ իսկապես օրինակ էր ինձ համար այդ հարցում։ Այնպես որ երբ ես ամուսնացա Լիզայի հետ, իմ մեծագույն երազանքն էր ապահովել իմ ընտանիքն ամեն ինչով։ Ես ցանկանում էի օդաչու դառնալ եւ պատրաստվում էի գնալ Embry-Riddle, որը Ֆլորիդայում է, ստանալ օդաչուի որակավորում, աշխատել որպես օդաչու։ Իմ հայրը հիասթափեցրեց ինձ, ասելով, որ դա լավ կարիերա չէ եւ կայուն աշխատանք չէ։ Նա ասաց, ավելի լավ է ճարտարագետ դառնաս, դու շատ լավ ես մաթեմատիկայից եւ բնագիտությունից։ Ես հետևեցի հորս խորհրդին եւ դարձա ճարտարագետ։ Ես ավարտեցի համալսարանը։ Համալսարանում ապաշխարելուց հետո իմ մեջ ասում ծառայելու ձգտում առաջացավ։ Ավարտելուց հետո ես աշխատանք գտա Rockwell International ընկերությունում։ Մենք ապրում էինք Տեխասում եւ մի մեծ եկեղեցի էինք հաճախում։ Հիշում եմ առաջին մի քանի տարվա ընթացքում Rockwell-ում աշխատելով որպես կրծեր ինժեներ, ես լավ աշխատավարձ էի ստանում։ Երևի լավագույն աշխատավարձն էր, որ նորավարտ մասնագետը կարող էր ստանալ այդ ժամանակ։ Ես ամուսնացա Լիզայի հետ, բայց դեռևս ունեի ավետարանը քարոզելու ձգտում, որի մասին Սուրբ Հոգին շարունակ վկայում էր իմ սրտում։ Ես եւ Լիզան խոսեցինք այդ մասին։ Եվ մի ծրագիր մշակեցինք։ Rockwell-ում մի աշխատողից լսել էի, որ եթե մենք որպես ընկերության աշխատակիցներ գնայինք Մերձավոր Արևելք, հատկապես Սաուդյան Արաբիա, ապա շատ բարձր աշխատավարձ կունենայինք։ Rockwell-ում աշխատող ընկերներիցս ոմանք այդպես էլ վարվեցին, նրանք բարձր աշխատավարձ էին ստանում Սաուդյան Արաբիա գնալու համար։ Ես եւ Լիզան խորհրդակցեցինք եւ որոշեցինք, որ կգնանք Սաուդյան Արաբիա որպես Rockwell-ի աշխատակիցներ։ Ես կխոսեմ կադրերի բաժնի պետի հետ այդ մասին եւ մենք կտեղափոխվենք այդ երկիր։ Լիզան ասաց, ես կհամակերպեմ այդ կյանքին, մենք մեծ աշխատավարձ կստանանք, շատ փող կկուտակենք, կվերադառնանք Ամերիկա եւ փոքրիկ համեստ տուն կգնենք։ Մենք կվճարենք այդ տան համար, կծառայենք Աստծուն եւ կարիք չենք ունենա գումար խնդրել մարդկանցից։ Ամեն ինչ շատ լավ էր հնչում, բայց այդ ծրագիրը հիմնված էր մեր կարողության հաշվարկների եւ ջանքերի վրա։ Ես հիշում եմ, որ արդեն պատրաստվում էի գնալ Rockwell-ի կադրերի բաժնի պետի մոտ, բայց մի երիտասարդ կար մեր եկեղեցուց, ով իսկական Աստծո մարդ էր։ Մի օր նա ինձ ասաց, եկ մեր տուն, ես ցանկանում եմ խոսել քեզ հետ։ Տոնիի ընտանիքի անդամները մեր լավ ընկերներն էին, այնպես որ ես գնացի նրանց տուն։ Ուղիղ 2 ժամ Տոնին անընդմեջ հանդիմանում էր ինձ։ Նա ասաց, քո կյանքում կանչ կա Աստծուց։ Արդյոք դու հետևում ես դրան։ Եթե դու շարունակես գնալ այն ճանապարհով, որով գնում ես, դու կաշխատես որպես ինժեներ մինչև ծերությունդ եւ բաց կթողնես Աստծո կոչումը քո կյանքում։ 2 ժամ տևող հանդիմանությունից հետո ես գնացի տուն, փառք Աստծու նման ընկերների համար, ամեն։ Ես հավիտյան շնորհակալ եմ լինելու նրանից։ Ես գնացի կնոջս մոտ, նայեցի նրան եւ ասացի, Լիզա, ես մտնելու եմ առաջինից դռնով, որ Աստված կբացի մեզ համար։ Ես ասելու եմ եկեղեցուն, որ ցանկանում եմ ծառայող լինել եւ մտնելու եմ առաջինից բացված դռնով։ Դու ինձ հետ ես։ Նա ասաց, սիրելիս, ես քեզ հետ եմ։ Ես ակտիվորեն ներգրաված էի եկեղեցական ծառայության մեջ։ Ես կարգու կանոնի ծառայողական թիմում էի։ Ես նույնպես բանտերի եւ կանանավայրերի ծառայության մեջ էի։ Ես թենիս խաղալ էի սովորեցնում իմ հովվի երեխաներին, որովհետեւ ազգային ուսանողական սպորտային միության անդամ էի եւ 3 տարվա ընթացքում աշխատել էի որպես թենիսի ուսուցիչ լողի եւ թենիսի ակումբում։ Այդ խոսքերից մի քանի ամիս անց մեր եկեղեցում դուռ բացվեց։ Ես հիշում եմ, թե ինչպես հովվի կինն ասաց. ես ցանկանում եմ, որպեսզի դու դառնաս հովվի եւ իմ գործադիր օգնականը։ Հիմնականում դա պատվավոր կոչվում էր մանր հանձնարարությունների կատարողի համար։ Ես պետք է հոգայի նրանց անձնական գործերը, օրինակ մթեր գնեի, լվանայի նրանց մեքենան, նրանց երեխաներին դպրոցից տուն բերեի եւ այլն։ Ես ասացի, ես մեծ սիրով կաշխատեմ ձեզ համար։ Նա ասաց, չգիտեմ արդյոք մենք կկարողանանք վճարել քեզ այդքան գումար։ Ես ասացի, ամեն ինչ նորմալ է եւ հիշում եմ նրանք տալիս էին շատ համեստ աշխատավարձ, տարեկան $18000 չափով։ Երբ մենք հաշվեցինք մեր ծախսերը, պարզվեց, որ ստացված թիվն ավելին էր, քան մեր աշխատավարձը։ Ամեն ամիս մենք հազիվ էինք ծայրը ծայրին հասցնում։ Մեր ունեցածը պարզապես հերիքում էր հաշիվները փակելուն եւ ոչինչ չէր ավելանում հագուստ կամ կոշիկ գնելու համար։ Ոչինչ։ Ես հիշում եմ, թե ինչպես էր Աստված զարմանալի կերպով մատակարարում մեզ այդ առաջին տարիների ընթացքում։ Մենք բառացիորեն տեսնում ենք, թե ինչպես էր Աստված գործում նորից ու նորից, բայց դա միշտ կատարվում էր, երբ մենք արդեն անկարող էինք որևէ բան անել։ Մեկ անգամ մենք պետք է որոշեինք մթեր գնել, թե տասանորդ տալ։ Լիզայի եւ ինձ համար դա նույնիսկ քննարկման ենթակա չէր։ Աստված առաջինն էր եւ մենք որոշեցինք տալ մեր տասանորդը։ Այնպես որ այդ կիրակի առավոտյան մենք եկեղեցի բերեցինք մեր տասանորդը։ Ինչ չէին վճարելու դեռևս 10 կամ 12 օրվա ընթացքում, իսկ մենք պետք է մթեր գնեինք։ Ողջ մնացած գումարը պետք է ծախսվեր այլ բաների համար։ Դուք հասկանում եք, թե ինչ եմ ես ասում։ Այդ ծախսերից մեկը մեր մեքենան էր։ Դրությունն անելանելի էր թվում։ Մենք Ford Granada մակնիշի մեքենա ունեինք, այդ մեքենան Լիզայինն էր եւ ես ժառանգեցի այն, երբ ամուսնացա նրա հետ։
Մեկ օր երբ տուն վերադարձա աշխատանքից եւ փորձեցի միացնել մեքենայի շարժիչը, այն չէր միանում։ Հոսանքի գեներատորը շարքից դուրս էր եկել։ Ես մտածեցի ինչ եմ անելու, բայց ես վարում էի եկեղեցու մեքենան այնպես որ կարողանում էի գնալ եկեղեցի եւ վերադառնալ տուն։ Բացի այդ ես այնքան էի զբաղված եկեղեցու գործերով, որ պարզապես անտեսեցի դա։ Չհաշված գեներատորը նորոգելու համար շատ գումար էր պետք, իսկ ես փող չունեի, քանի որ պետք է մթեր գնեի։ Ես վերադարձա աշխատանքից մի քանի օր անց եւ ետևի անվադողը նստել էր։ Կարծես դա բավական չէր, պահեստային անվադողն էլ օգտագործման սպիտանի չէր։ Մեքենայի գեներատորն անսարք էր, իսկ անվադողը վնասված։ Բացի այդ, մեքենան կանգնած էր մեր բնակարանի ավտոկայանատեղիում եւ եփվում էր Դալասի արևի տակ։ Մի քանի օր անց ես տուն եկա աշխատանքից եւ ընդհանրապես չեմ չափազանցում։ Արջևի նստատեղի աչակողմյան ապակին հարյուրավոր կտորների էր վերածվել, թափվելով եւ մեքենայի մեջ եւ դրսում։ Այդ տարի Դալասում այնքան շոկ էր, որ մեքենայի ներսում օդն ընդարձակվել էր եւ պայթեցրել ապակին։ Իմ մեքենան բաց էր, անսարք գեներատորով եւ վնասված անվադողով։ Մենք ծածկեցինք պատուհանը հեվթի աղբի տոպրակով եւ ես արթուն մնացի ողջ գիշեր։ Մի փոքր քամու եւ ուժգին անձրևի դեպքում մեքենան ամբողջովին կթրջվեր եւ այն բառացիորեն կփտեր անձրևների եւ Դալասի կիզիչ արևի պատճառով։ Ես անչափ հուսահատված էի։ Եթե այդ ժամանակ ես ինժեներ լինեի, ապա հեշտորեն կլուծեի այդ խնդիրը։ Ես զանգահարում էի տարբեր արհեստանոցներ, բայց գները չափազանց բարձր էին ինձ համար։ Ես այդքան փող չունեի, այնպես որ մի հանգիստ տեղ գտա։ Ես շատ զայրացած էի եւ արդեն հոգնել էի այդ իրավիճակից։ Ես երբեք չեմ մոռանա այն ինչ գրված է Փիլիպեցիների թղթում՝ մի անհանգստացեք ոչնչի համար, փոխարեն աղոթեք ամեն ինչի համար, պատմեք Աստծուն թե ինչի կարիք ունեք եւ գոհացեք նրանից ամեն ինչի համար, որ նա արել է։ Եթե դուք անեք սա, կվերապրեք Աստծո խաղաղությունը, որը շատ ավելի հրաշալի է, քան մարդկային միտքը կարող է հասկանալ։ Նրա խաղաղությունը կհսկի ձեր սիրտը եւ միտքը։ Այն ժամանակ ես խաղաղություն չունեի, ես առանձին միտեղ գտա եւ հիշեք, ես չէի աղոթում երկչոտությամբ, ես խիզախորեն եկա շնորհքի գայ արջև ասացի Աստված, դու ասացիր, որ ես անեմ սա։ Դու ես իմ մատակարարը, այս մեքենան կարող է փտել, ես արդեն հոգնել եմ սրանից եւ հենց հիմա պաշտոնապես անձնում եմ այս հոգսը քեզ։ Եթե այդ մեքենան փտի, դա իմ խնդիրը չէ, այլ քո խնդիրն է։ Ահա թե ինչ ասացի։ Իսկ հետո ես հարձակվեցի սատանայի վրա ասելով. Սատանա, երկիրը եւ նրա լիությունը Տիրոջն է պատկանում։ Ես 10-րդ եմ տալիս։ Դու պետք է տաս ինձ այդ գումարը, այն պատկանում է ինձ։ Եվ գիտեք, առաջին անգամ այդ իրավիճակում ես սկսեցի խաղաղություն վերապրել, ես խաղաղություն էի զգում, ես լցվում էի ուրախությամբ, ես լիարժեք ծիծաղում էի, ես մտածեցի ինչ է, խելքս թռցրել եմ, բայց ես իսկապես ծիծաղում էի, դա գալիս էր այստեղից, Աստվածաշնչում ասում է Տիրոջ ուրախությունը ձեր զորությունն է, եւ հաջորդ օրը Լիզայի ընկերուհիներից մեկն անցնում էր մեր տան մոտով, նա տեսավ մեր մեքենան կայանատեղիում, դա ողբալի տեսարան էր, նա ասաց Լիզա չէի կարող չտնկատել քո մեքենան, գիտես ես մի ընկեր ունեմ, ով մեխանիկ է, կուզես զանգահարեմ նրան, միգուցե նա կարողանա օգնել ձեզ։ Նա զանգահարեց այդ մեխանիկին եւ այդ մարդը նորոգեց ամբողջ մեքենան շատ ցածր գնով։ Ես կարող էի վճարել դրա համար։ Բայց մենք մթեր գնելու համար անգամ փող չունեինք։ Մի քանի օր անց մի զույգ Սան Անտոնիոից մոտեցավ Լիզային եւ ինձ ու ասաց. «Չգիտենք ինչու, բայց մենք նրանք Սան Անտոնիոից էին եւ գաղափար անգամ չունեին մեր կարիքների մասին։ Մի երկու օր առաջ Լիզան եւ ես պարզապես նստել ենք մեր մեքենայի մեջ եւ լաց էինք լինում։ Մենք լաց չենք լինում անհավատությունից։ Մենք պարզապես հիասթափված էինք։ Ինչու ենք մենք անցնում այս պայքարներով։ Եկեղեցու բոլոր հովիվները եւ աշխատողները բավարար փող ունեն, իսկ մենք ոչ։ Ինչու ենք մենք անցնում այս ամենով։ Ես չէի հասկանում, որ Աստված օգտագործում էր այդ իրավիճակը, որպեսզի մարզեր մեզ եւ պատրաստեր մեր ապագայի համար։ Մեր մկաններն ամրանում էին։ Այդ զույգը մոտեցավ մեզ եւ ասաց. «Չգիտենք ինչու, բայց ողջ շաբաթվա ընթացքում մենք զգացել ենք, որ պետք է անենք սա, եւ ամուսինը մի ծրար տվեց ինձ։ Ես բացեցի ծրարը եւ այնտեղ $200 չեք կար։ Թույլ տվեք մի բան ասել, մենք այլևս պակասություն չունեցանք, դրանից հետո գնացինք Ֆլորիդա եւ դարձանք երիտասարդական հովիվներ մի շատ հայտնի եկեղեցում։ Մեր աշխատավարձը կրկին կրճատվեց։ Այդ ժամանակ մենք նաեւ 2 երեխա ունեինք։ Ներեցեք մեկը իսկ մյուսը ծնվեց, երբ մենք երիտասարդական ծառայության հովիվներ էինք։ Մեր կարիքներն ավելի էին շատացել, իսկ աշխատավարձն ավելի էր նվազել։ Եվ կրկին ես տեսնում էի, թե ինչպես էր Աստված մատակարարում մեզ ամենազարմանալի ձևերով, բայց հետո կատարվեց հետևյալը։ 88-ի սեպտեմբերին ես աղոթում էի եւ Աստված ասաց. «Դու կթողնես երիտասարդականի հովվի ծառայությունը եւ կգնաս ու Ամերիկայով մեկ կքարոզես իմ խոսքը»։ Ես երբեք չեմ մոռանա դա։ Հիշում եմ, երբ Աստված այդ մասին ասաց ինձ, ես մտածեցի. շատ լավ, բայց դու պետք է ասես դա իմ հովվին, քանի որ նրան ասել էի, որ ես այստեղ եմ մնալու մինչև Հիսուսի գալուստը, եթե իհարկե մինչև այդ Աստված չխոսի քեզ եւ ինձ հետ։ Երբ Աստված հայտնեց ինձ, որ հանելու է ինձ
երիտասարդական հովի ծառայությունից եւ ուղարկելու է երկրով մեկ քարոզելու համար, ես դա ոչ ոքի չասացի։ Ես չպատմեցի այդ մասին ոչ ոքի, միայն կնոջս եւ ընկերներիցս մեկին, ով ապրում էր մեկ այլ նահանգում։ Մեր եկեղեցում կային 11 օգնական հովիվներ, որոնցից մեկը ես էի։ 5 ամիս անց 89 թվականի փետրվարին իմ հովիվը եկավ ծառայողական հավաքույթի եւ ասաց. «Տիկնայք եւ պարոնայք, անցած երեկո Աստված տեսիլ ցույց տվեց ինձ։ Ես տեսա, որ ձեզանից մեկը դուրս է գալու մեր աշխատակազմից։ Դու ճանապարհորդելու ես երկրով մեկ եւ քարոզելու ես Աստծո խոսքը»։ Եվ նա ասաց. «Ջոն Բիվեր, այդ մարդը դու ես»։ Աստծո հոգին իջավ ինձ վրա, ես սկսեցի լաց լինել եւ ասացի. «Ինչպես»։ Նա պատասխանեց. «Չգիտեմ ինչպես է դա կատարվելու, բայց դա կատարվելու է»։ Եվ կատարվեց հետեւյալը. այդ տարվա օգոստոսին ես ստացա 7 հրավերք Ամերիկայի տարբեր մասերից, մեկը Կանադայի սահմանից 1 ժամ հեռավորության վրա էր, մյուսը Մեքսիկայի սահմանի մոտ։ Հաջորդը արևմտյան ափին, Կալիֆոռնիայում, իսկ մյուսը արևելյան ափին, Ֆլորիդայում, որտեղ ամբիոնի մոտ կանգնելիս կարելի էր տեսնել օվկիանոսը։ Ես գնացի իմ հովի մոտ եւ ասացի. «Ես 7 հրավերք եմ ստացել, ինչ անեմ»։ Նա ծիծաղեց եւ ասաց. «Ես մարգարեացա այդ մասին, երևի թե դու գնալու ես»։ Արի այսպես անենք, մենք կվճարենք քո աշխատավարձը մինչեւ աշնանվերջ, այդ ժամանակ օգոստոսն էր, մենք կվճարենք քո աշխատավարձը մինչեւ աշնանվերջ, իսկ հետո դու կհոգաս քո մասին։ Նա ասաց. «Գնա այդ 7 եկեղեցիների, իսկ հետո հունվարի 1-ից դու ինքդ կհոգաս քո ֆինանսների մասին»։ Ես պատասխանեցի. «Լավ ծրագիր է»։ Ես այնքան ոգեշնչված էի։ Աշնան ընթացքում ես այցելեցի այդ 7 վայրերը, դա հրաշալի էր, բայց այլևս ոչ ոք չէր հրավիրում ինձ քարոզելու, որովհետև ոչ ոք չէր ճանաչում ինձ։ Հասկանում եք, նոյեմբերն ավարտվում էր եւ իմ հովիվը սկսեց մի փոքր մտահոգվել, որովհետև նա տեսնում էր, որ ես հրավեր չունեի, եւ մոտ 5 շաբաթ հետո ես այլևս աշխատավարձ չէի ստանալու։ Այնպես որ նա տվեց ինձ հիանալի երաշխավորագիր եւ 600 եկեղեցիների հասցեներ, որտեղ նա անձամբ քարոզել էր, եւ ասաց. «Արա սրանք ինչ ուզում ես»։ Իմ հովիվն իսկապես որ հայտնի անձնավորություն էր։ Նա հայտնի էր ամբողջ աշխարհով, շաբաթական հեռուստահաղորդում էր վարում, որը հեռարձակվում էր ուղիղ եթերով։ Նա ասաց. «Ջոն, այս 600 եկեղեցիների հասցեներն արա, ինչ ցանկանում ես»։ Իսկ ինչ պետք է անեի դրանք։ Ես պատճենեցի նրա երաշխավորագիրը, ավելացրեցի եւս մեկ նամակ իմ կողմից եւ դրեցի ծրարների մեջ, որպեսզի ուղարկեի այդ 600 եկեղեցիներին։ Ես ասել էի 40-րդ ծրարին, երբ Աստծո հոգին իջավ ինձ վրա եւ հարցրեց. «Ինչ ես անում»։ Ես պատասխանեցի. «Ցանկանում եմ տեղեկացնել հովիվներին, որ ես կարող եմ այցելել նրանց»։ Նա ասաց. «Դու դուրս կգաս իմ կամքից»։ Ես ասացի. «Աստված, ոչ ոք չի ճանաչում ինձ»։ Նա ասաց. «Ես եմ ճանաչում քեզ, վստահիր ինձ»։ Այն ժամանակ ես պետք է ընտրեի, կամ ես կախված կլինեի իմ սեփական կարողություններից, իմ ապագա ապահովելու համար, կամ ես ընտրելու էի խոնարհությունը, ճշմարիտ խոնարհությունը եւ լսելու էի Աստծուն։ Այնպես որ ես վերցրեցի այդ 40 ծրարները, պատռեցի եւ գցեցի աղբը։ Դուք հասկանում եք թե ինչի մասին եմ խոսում։ Ես ասացի. «Աստված, կամ ես ցնորվել եմ, կամ լսել եմ քո ձայնը»։ Եվ ես հիշում եմ, որ անմիջապես դրանից հետո ես հրավերք ստացա։ Ես գնացի մի եկեղեցի հարավային Կարոլինայում, որը հավաքույթներ էր անցկացնում մի սքոսրահում։ Դա առաջին եկեղեցին էր, ուր ես գնացի այն ժամանակ, երբ եկեղեցին դադարեց վճարել ինձ։ Դրանից հետո ես հրավերք ստացա Թենեսիի բացունքներում գտնվող մի փոքրիկ եկեղեցուց, որը 100-ից պակաս անդամ ուներ։ Դեկտեմբերն արդեն ավարտվում էր։ Իմ հովիվն իրականում մտահոգված էր իմ եւ Լիզայի համար։ Նա ասաց. «Ես կանեմ հետեւյալը. Լիզա, չէ՞ որ դու աշխատել ես հեռուստատեսության բնագավառում։ Ես աշխատանքի կվերցնեմ քեզ որպես իմ հաղորդման պրոդյուսեր եւ կվճարեմ քեզ ժամը $45։ Ես այնքան ուրախացա, երբ լսեցի այդ մասին։ Նա ասաց. «Ջոնը կարող է կառուցել շրջիկ քարոզչի ծառայությունից, դու կհոգաս մնացածի մասին քո աշխատավարձով»։ Ես այնքան երջանիկ էի, բայց աղոթքի ժամանակ Տերն ասաց. «Եթե Լիզան աշխատի ձեր հովի մոտ, ես կկրճատեմ այն գումարի չափը, որ նա վճարելու է Լիզային այն գումարներից, որ տալու եմ քեզ քո շրջիկ ծառայության դիմաց»։ Ես ասացի. «Ինչ»։ Նա ասաց. «Ես ցանկանում եմ, որպեսզի նա լինի քո կողքին»։ Եվ ես ասացի. «Լիզա, մենք պետք է մերժենք մեր հովի առաջարկը։ Մեր հովիվն արդեն իսկապես լարված էր մեր պատճառով։ Արդեն դեկտեմբերի վերջին շաբաթն է»։ Նա ասաց. «Ջոն, ահա թե ինչ ես կանեմ։ Իմ համազգային հեռուստատեսային հաղորդմանը ես քեզ կներկայացնեմ մեր երկրում ապրող բոլոր հովիվներին»։ Նա ասաց. «Մեր եկեղեցին ամսական նպաստ է տրամադրելու ձեզ»։ Ես ասացի. «Անչափ շնորհակալություն հովիվ»։ Բայց Տերն աղոթքի ժամանակ ինձ ասաց. «Նա քեզ չի տրամադրի ամսական նպաստ եւ չի ներկայացնի ամբողջ Ամերիկայի առջեւ»։ Ես ասացի. «Բայց ինչու՞։ Չէ՞ որ նա ասաց, որ կանի դա»։ Իսկ Տերն ասաց. «Ես թույլ չեմ տա, որ նա անի դա, իսկ նա հնազանդ է ինձ»։ Ես ասացի. «Ինչու»։ Նա ասաց. «Որովհետև ես ցանկանում եմ, որ երբ դու խնդիրներ ունենաս, վազես ոչ թե նրա մոտ, այլ ինձ մոտ»։ Այնպես որ մենք սկսեցինք մեր ծառայությունը, մենք երբեք չմնացինք առանց սնունդ, մենք երբեք չուշացրինք մեր վճարումները։ Ես հիշում եմ, դա զարմանալի էր։ Ես գնացի այդ փոքրիկ եկեղեցին հարավային Կարոլինայում, որը հավաքվում էր Սքոսրահում, եւ վերջին հավաքույթին կար մի հովիվ մեկ այլ քաղաքից։ Մենք ավելացրել ենք ծառայությունները, որովհետեւ դրանք շատ զորավոր կերպով էին ընթանում, եւ այդ հովիվն ասաց. «Կարող եմ հրավիրել ձեզ մեր քաղաք, իմ եկեղեցի»։ Եվ ես գնացի այդտեղ։ Հիշում եմ մեկ այլ դեպք, այնպես էր ստացվել, որ ամեն ամիս ես այլևս հրավերք չէի ունենում։
Մենք ծնողներիս տանն ենք Վերոբիչում, Ֆլորիդայում։ Ես գնացի թենիսի մարզադաշտ մոտավորապես առավոտյան ժամը 5-ին եւ ասացի՝ «Տեր, սա իմ հոգսը չէ, այլ քոնը։ Ես հրավերք չունեմ եւ պետք է վճարեմ իմ հաշիվները։ Ես գիտեմ իմ կոչումը։ Եվ եթե դու ոչինչ չանես, ես կընդունվեմ աշխատանքի մթերային խանութում եւ կպատմեմ մարդկանց, որ դու չկարողացար հոգալ իմ մասին»։ Ես հենց այդպես էլ ասացի։ Իսկ իմ ծնկները դողում էին, երբ ասացի դա։ Գիտեք, դրանից հետո ես գնացի մի եկեղեցի Միչիգանում, Աստված սկսեց շարժվել այդտեղ, մենք ծառայություններ անցկացրինք այդ եկեղեցում 3 շաբաթ։ Ես զանգահարեցի Ֆլորիդա Լիզային, երբ նա լողավազանում էր եւ ասացի՝ «Լիզա, ես տոմս եմ ուղարկում քո եւ Էդիսոնի համար։ Դուք պետք է գաք այստեղ, Աստված շարժում է այստեղ եւ այդ շարժը չի ավարտվում»։ Կար մի հովիվ, որ լսեց մեր զրույցը։ Նա 2000-անոց եկեղեցի ուներ Ռոչեսթերում, Նյու Յորքում։ Երբ կինս դրեց լսափողը, այդ հովիվը մոտեցավ նրան եւ ասաց՝ «Ներեցեք, բայց ես լսեցի ձեր խոսակցությունը, կարելի է հրավիրել ձեր ամուսնուն իմ եկեղեցի»։ Եվ մենք գնացինք այնտեղ։ Մենք հաճախ ենք գնում այդ եկեղեցին, ահա թե ինչպես էի ես հրավերք ստանում։ Դուք լսում եք ինձ։ Դուք լսում եք ինձ։ Գիտեք, մեր ճանապարհորդության առաջին տարվա ընթացքում Լիզան եւ ես տեսնում էինք, թե ինչպես էր Աստված զարմանալի կերպով մատակարարում մեզ։ Ես հիշում եմ, որ մեկ անգամ առաջին տարում մեզ պետք էր $700 միայն մեր տան վճարումը կատարելու համար։ Ես ասացի՝ «Լիզա, վաղ վճարման վերջին օրն է, մեզ $700 է պետք»։ Եվ հիշում եմ, որ երբ մոտեցա մեր փոստային արկղին, այնտեղ $300 չեք տեսա։ Դա մի հիպի ընտանիքի կողմից էր, որոնք ապրում էին Ալաբամայում։ Նրանք նույնիսկ կահույք չունեին։ Նրանք քնում էին հասարակ զսպանակավոր ներքնակի վրա։ Նրանք ասացին՝ «Չգիտենք ինչու, բայց մենք պարզապես զգացինք, որ պետք է ուղարկենք սա ձեզ»։ Այդ երեկո ես քարոզում էի մի փոքրիկ եկեղեցում Օրլանդոյում, Ֆլորիդա նահանգում, որտեղ 40 մարդ կար։ Եվ հիշում եմ, որ վերջում հովիվը զոհաբերությունը թղթեփաթեթով տվեց ինձ, որը մանրադրամի շատ լինելուց ծանրացել էր, սակայն ես այնքան խաղաղ էի, որովհետև տվել էի այդ հոգսն Աստծուն։ Ես անկողնում էի, երբ հիշեցի, որ չէի հաշվել զոհաբերությունը, եւ գիտեք, ես հաշվեցի, այն կազմեց $397.26։ Ավելացնելով դա $300 մենք ստացանք մեզ անհրաժեշտ գումարը, Աստված մատակարարում էր մեզ զարմանալի կերպով։ Ավելի ուշ ես հասկացա այն սկզբունքը, որ Աստված օգտագործում էր մեզ մարզելու համար։ Նախ մենք պետք է սովորենք տալ մեր հոգսն Աստծուն փոքր հարցերում, ինչպես մեքենայի գեներատորը։ Մեզ համար շատ կարևոր էր սովորել պայքարել այն ժամանակ, երբ մեր աշխատավարձը ցածր էր։ Ինչու, որովհետև երբ մենք սկսեցինք մեր ծառայությունը, մենք ընդհանրապես մնացինք առանց աշխատավարձի, սակայն մենք աճել էինք հավատքի մեջ եւ պատրաստ էինք ավելի դժվար առաքելության համար։ Այն դժվարությունները, որոնց մենք բախվեցինք ճանապարհորդության առաջին տարվա ընթացքում, նույնպես օգտակար եղան մեր աճի համար։ Դրանք պատրաստեցին մեզ աճի հաջորդ մակարդակի համար, որովհետև այս պահին, երբ ես խոսում եմ ձեզ հետ, մեր բյուջեն շաբաթական 100,000-ից ավելի է։ Եթե ես չսովորեի ինչպես տալ հոգսն Աստծուն եւ հավատալ նրան քայլ առ քայլ այդ վաղ տարիներին, ապա ինչ կլիներ ինձ հետ հիմա։ Բայց ես կարող եմ անկեղծորեն, իրականում անկեղծորեն նայել ձեզ եւ ասել, որ ես նույնիսկ 1 րոպե չեմ կորցրել քունս, մտածելով մեր ծառայության ֆինանսների համար։ Մենք չունենք համայնք, որը տասանորդ է տալիս մեզ։ Չկան մարդիկ, ովքեր շաբաթը մեկ անգամ նվիրատվություններ են անում մեզ։ Մենք պարզապես պետք է սովորենք, թե ինչպես վստահել Աստծուն։ Եվ գիտեք, թե ինչ է 100,000-ը, այն ընդամենը մի քանի զրոյով է ավել այն գումարից, որից մենք սկսել էինք, բայց անկեղծ ասած ամենադժվարը սկիզբն էր։ 100,000-ը թխվածքա բլիթի է նման համեմատած մեր ծառայության առաջին տարվան, երբ մենք ճանապարհորդում էինք։ Դուք ինձ հետ եք։ Ըստ էության, Աստված տանում է մեզ հավատքից հավատք, եւ այս գործընթացը հիշեցնում է ինձ բոդիբիլդինգը։ Երբ ես 35 տարեկան էի, մի կիրակի առավոտյան Ատլանտայում ծառայության ժամանակ քարոզելիս գրեթե ուշագնաց եղա։ Ես միշտ ասում էի, որ մարզասրահ գնալը ժամանակի վատնում է։ Ես հավատում էի դրա մինչև այդ դեպքը։ Կինս աղոթում էր ինձ համար, որպեսզի ցանկություն ունենամ մարզասրահ գնալու, որովհետև ես բառացիորեն հյուծվում էի։ Ես երևի մոտ 10 կիլոգրամ ավելի թեթև էի, քան հիմա։ Մեր հարևանը ըմբշամարտի համաշխարհային ֆեդերացիայի անդամ էր։ Եվ մենք իսկապես շատ մոտ ընկերներ էինք։ Նրա կինը եւ երեխաները փրկվեցին, իսկ նա ոչ, բայց ինչևէ։ Ատլանտայում տեղի ունեցածից հետո ես գնացի նրա մոտ եւ ասացի. «Քիփ, խնդրում եմ, կարող ես մարզել ինձ, սովորեցրու ինձ ծանրություն բարձրացնել»։ Նա շատ երջանիկ էր, որ ես ցանկանում եմ զբաղվել սպորտով։ Մենք 3 ամիս շարունակ միասին մարզասրահ էինք գնում, եւ ես հիշում եմ, թե ամենասկզբում ինչպես էի զգում ինձ նրա ընկերների մոտ։ Այդ տղաների ձեռքերն իմ ոտքերի պես հաստ էին։
Նրանք այսպիսին էին, իսկ ես փայտիկի էի նման, բայց Քիփն այնքան էր հպարտանում ինձանով, նա ասաց եկ Ջոն, նա այնքան բարի էր իմ հանդեպ, նա ասում էր, իսկ հիմա նայիր, թե ինչպես ենք մենք մարզվում, եւ ես շատ արագ սովորեցի, որ մկանները չեն աճում, երբ դուք վերցնում եք թեթև քաշ եւ բարձրացնում այն 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14 անգամ։ Ոչ, դուք դնում եք ձողին ծանր կշռաքարեր, որոնք կարող եք բարձրացնել ամենաշատը 3 կամ 4 անգամ։ Ես նայում էի այդ մարդկանց, նրանցից մեկը դնում էր ծանր կշռաքարեր եւ պարկում նստարանին, նա բարձրացնում էր ծանրությունը 1 անգամ, հետո երկրորդ եւ երրորդ անգամ եւս տեսնում էի, թե ինչպես էին ուռչում նրա երակները։ Ես տեսնում էի, թե ինչպես էր ծամածռվում եւ կարմրում նրա դեմքը եւ 4-րդ անգամ բոլորը միասին գոչում էին. բարձրացրու, վեր հանիր, բարձրացրու։ Եվ նստարանին պարկած մարդը լիովին կարմիր դեմքով դուրս թռած երակներով եւ ուռչած վզով բարձրացնում էր ձողը եւս 1 անգամ։ Ահա թե երբ են մկանն են աճում։ Այնպես որ սկսեցի 40 կիլոգրամից։ Մի ծիծաղեք, քաղաքավարի եղեք։ Եվ առաջին ամսում ես կարողացա բարձրացնել 40 կիլոգրամ։ Եվ ես շարունակեցի հավատարմորեն գնալ մարզասրահ բարձրացնելով իմ 40 կիլոգրամը, հետո այդ քաշը հասավ 43-ի, հետո 46-ի, հետո 50-ի, ապա 60-ի։ Քիփն անչափ ոգևորված էր ինձանով, հետո այդ քաշը հասավ 63-ի, 66-ի, 70-ի եւ 75-ի։ Ես մի քիչ կանգ առա այդ քաշի վրա եւ 6 ամիս անց բարձրացրի 80 կիլոգրամ։ Ես այնքան էի հպարտանում դրանով։ Այնքան ոգևորված էի, բայց ես 80 կիլոգրամը բարձրացրի մոտ 5 տարվա ընթացքում։ Դրանից հետո մի նախկին բոդիբիլդեր ընդունվեց աշխատանքի մեր ծառայության մեջ եւ նա հիշեցրեց ինձ, որ աճելու համար պետք է ավելացնել քաշը։ Նա սկսեց մարզել ինձ եւ գիտեք ինչ կատարվեց։ Ֆրեզնոյում, Կալիֆոռնիայում մի հավաքույթից հետո մի քանի հովիվ ինձ տարան մարզասրահ, այդ հովիվներից մեկը բոդիբիլդեր էր եւ նա ասաց դու բարձրացնելու ես 90 կիլոգրամ, ես ասացի դու լիովին խելքը թռցրել ես, նա ասաց լռիր, մենք կօգնենք քեզ բարձրացրու եւ գիտեք ինչ ես բարձրացրի այդ քաշը, ես այնքան ոգևորված էի, որ 90 կիլոգրամ էի բարձրացրել, բայց հետո ես կանգ առա այդ ծանրության վրա, այդ մարդը շարունակում էր աշխատել ինձ հետ եւ ես հասա 100 կիլոգրամի, իսկ 110 կիլոգրամը իմ մեծագույն ծանրության չափն էր, որ ես բարձրացնում էի, հետո ես գնացի մի եկեղեցի Միչիգանում, Դետրոյթում, որտեղ համաշխարհային կարգ ունեցող մի հայտնի մարզիչ կար, նա եկեղեցու հավատարիմ անդամ է մինչև օրս, այդ օրը մենք գնացինք մարզասրահ կիրակնօրյա ծառայությունից հետո եւ նա ասաց Ջոն, այսօր դու բարձրացնելու ես 120 կիլոգրամ։ Ես ասացի ոչ մի դեպքում, նա ասաց լռիր, պարկիր նստարանի եւ պարզապես արա դա։ Եվ գիտեք, ես բարձրացրի 120 կիլոգրամը, ես զարմացել էի եւ զանգահարեցի կնոջս, որովհետեւ այնքան էի ոգևորվել։ Հաջորդ տարի ես վերադարձա այդ եկեղեցի, ես եւ մեզ մոտ աշխատող մարդը ջանասիրաբար հետևում էինք այն ցուցումներին, որ այդ մարզիչը տվել էր։ Երկրկին վերադարձա այդ եկեղեցի, ամբողջ Կիրակի օրը ես քարոզեցի Սուրբ Հոգու մասին, երկուշաբթի ես գնացի մարզասրահ եւ այդ համաշխարհային կարգի մարզիչն ասաց լսիր, ես երազ եմ տեսել անցյալ երեկո, դու պետք է բարձրացնես 135 կիլոգրամ։ Ես ասացի ինչ, երբեք, նա ասաց Ջոն, 3 ամբողջ օրը դու քարոզում ես Սուրբ Հոգու մասին, ես երազ եմ տեսել սրա մասին, լռիր եւ պարկիր այդտեղ։ Ես մտածեցի, որ ավելի լավ է չվիճեմ այդ մարդու հետ, նա կարող է 2.5 անել ինձ։ Այնպես որ նա դրեց 135 կիլոգրամը կշռաքարերով, բարձրացրեց եւ դրեց ձեռքերիս։ Ես հիշում եմ, թե ինչպես էր իջնում ձողը, իսկ նրանք գոչում էին բարձրացրու, եւ ես բարձրացրի այն։ Ես վեր թռա նստարանից, ես թռչկոտում էի ամբողջ մարզասրահով եւ ասում էի, ես հենց նոր։ Նա ասաց, իսկ հիմա դու բարձրացնելու ես 140 կիլոգրամ։ Ես ասացի անհնար է։ Նա ասաց լռիր եւ պարկիր։ Ես հարցրի, դա էլ ես երազում տեսել։ Նա ասաց, պարզապես լուր մնա եւ արա դա։ Այնպես որ նա դրեց ձողին 140 կիլոգրամ եւ ես բարձրացրի այն 44 տարեկան հասակում, ես բարձրացրի 140 կիլոգրամ։ Ես այնքան ոգեշնչված էի, ես զանգահարեցի կնոջս, այնքան երջանիկ էի։ Գիտեք թե ինչ Աստված ցույց տվեց ինձ դրանից հետո, այդ հովիվները, այդ համաշխարհային կարգի մարզիչը եւ այդ մարդն իմ աշխատակազմից, նրանք բոլորը գործում են Սուրբ Հոգու պես։ Առաջին Կորինթացիների 10:13-ում գրված է. Աստված պահում է իր խոստումը եւ նա թույլ չի տա, որպեսզի դուք փորձվեք ավելի քան կարող եք։ Այն ժամանակ, երբ փորձվեք, նա ուժ կտա ձեզ դիմանալու համար եւ դրանով իսկ ելք կտա ձեզ։ Այդ մարզիչները գիտեին, որ ես կարող էի դա։ Նրանք գիտեին, թե ինչ ես կարող էի անել, իսկ ինչ ոչ։ Նրանք ձողի վրա չէին դնի 180 կիլոգրամ, քանի որ գիտեին, որ ես կարող եմ բարձրացնել ընդամենը 140 կիլոգրամ։ Ես տպավորված էի այդ կարողությամբ։ Նրանք տեսնում էին այն, ինչ ես չէի տեսնում։ Յուրաքանչյուր դեպքում մտքով անգամ չէր անցնում, որ ես կարող էի բարձրացնել այնքան, որքան նրանք էին առաջարկում։ Նրանք տեսնում էին այն ուժը, որի մասին ես տեղյակ չէի։ Սուրբ Հոգին վարվում է նույն կերպով։ Նա գիտի, թե ինչ դուք կարող եք անել, իսկ ինչ ոչ։ Իսկ հիմա ուշադիր լսեք ինձ, ինչ կկատարվեր, եթե ՄԲՇ-մարտի համաշխարհային ֆեդերացիայի անդամը 140 կիլոգրամ դներ ձողին այն ժամանակ, երբ ես առաջին անգամ
գնացի մարզասրահ, ես կասեմ ձեզ, թե ինչ կկատարվեր։ Այդ զողն այնքան արագ կընկներ վրաս, որ կկոտրեր կողերս եւ կսպաներ ինձ։ Ես բառացիորեն կմահանայի այդ նստարանի վրա։ Դուք ինձ հետ եք, Սուրբ Հոգին գիտեր, թե ինչ կար պահված Լիզայի եւ ինձ համար։ Աստված ասում է Երեմիա 29:11-ում. միայն ես գիտեմ այն ծրագրերը, որ ունեմ ձեզ համար։ Նա պետք է կառուցեր մեր հավատքը եւ այդ կառուցման ընթացքում մենք պետք է սովորենք գցել մեր հոգսերը նրա վրա։ Դա երբեք հարմարավետ չէ, բայց միշտ շահավետ է։ Շատ անգամ ես պայքարում եի զգացմունքներից հետ, ցանկանալով թողնել ամեն ինչ եւ հանձնվել, բայց ես պարզապես չկարողացա, որովհետեւ Հիսուսը երբեք չթողեց ինձ։ Մենք անշարժ կանգնեցինք մեր աստվածային առաքելության մեջ եւ շարունակեցինք պայքարել հակառակության դեմ։ Ետ նայելով ես տեսնում եմ, որ ցածր աշխատավարձը, անսարք էլեկտրական գեներատորը, այլ տեսակ փորձությունները, որոնց միջով մենք ստիպված էինք անցնել, ամրացնում եւ ուժ էին տալիս մեզ, որպեսզի մենք պատրաստ լինենք մեր ապագային։ Եթե մեր ծառայության առաջին տարվա ընթացքում մենք սկսենք հավատալ Աստծուն շաբաթական $100,000 համար, դա նման կլիներ մարզասրահ գնալու առաջին օրը 140 կիլոգրամանոց զողը բարձրացնելուն։ Ոչ, Սուրբ Հոգին ստիպված էր հետևողականորեն աշխատել մեզ հետ, մինչև որ մենք կկարողանայինք բարձրացնել այդ ծանրությունը, այնպես որ լսեք, մի շրջանցեք ձեր մարզման ընթացքը։ Այն հակառակությունը, որին մենք բախվեցինք մեր վաղ տարիների, մեր մարզման ընթացքն էր, որին ուղղված էր մեր անձնական կարիքներին, ինչպիսիք էին մեքենայի նորոգումը, գումարը մթերքների համար, հաշիվները, տան վճարումները, սակայն այն հակառակությունը, որին մենք բախվում ենք այսօր, հազվադեպ է անդրադառնում մեր անձնական կարիքներին։ Այժմ մենք պայքարում ենք այն բազմաթիվ մարդկանց բարեկեցության համար, որոնց Աստված վստահել է մեր ծառայությանը։ Եթե մենք շրջանցեինք Աստծո մարզման ընթացքը սկզբում, ապա չենք ունենա զորություն այն մարդկանց համար, ում մոտ այսօր նա ուղարկում է մեզ։ Նա հարկադրված կլիներ ընտրել մեկ ուրիշի դա անելու համար։ Որքան ծառայողներ չեն կարողանում հասնել այն մարդկանց, ում համար Աստված կանչել է իրենց, որովհետև նրանք չեն անցել Աստծո մարզման ընթացքը։ Նրանք չօգտագործեցին իրենց հավատքը 60 կիլոգրամը հրելու համար մինչև 180 կիլոգրամին հասնելը, այնպես որ նրանք չեն կարող բարձրացնել 180 կիլոգրամը։ Ցավոք Աստված պետք է գտնի այլ մարդկանց նրանց առաջադրանքները կատարելու համար։ Որքան գործարար մարդիկ մնացել են շատ ավելի ցածր մակարդակի վրա, քան որ Աստված կանչել էր նրանց լինելու, որովհետև նրանք չմտան իշխանության դիրքի մեջ այն փորձությունների միջոցով, որոնց հանդիպել են։ Աստծուն հավատալու փոխարեն նրանք վստահեցին մարդկային կարողություններին եւ օգտագործեցին անազնիվ մեթոդներ իրենց փորձությունները հաղթահարելու համար։ Նույնը կատարում է քաղաքական դաշտում, կրթական եւ բժշկական բնակավարներում եւ այսպես շարունակ։ Մեր Հայրը գիտի լավագույն մարզման ընթացքը մեզանից յուրաքանչյուրի համար։ Եվ չնայած որ նա չէ դժվարությունների հեղինակը, նա թույլ է տալիս դրանք, որպեսզի զորացնի մեզ այն կոչման համար, որ մենք ունենք ամեն, մի շրջանցեք ձեր մարզման ընթացքը, ուշադիր լսեք ինձ եւ երբեք մի մոռացեք այս խոսքերը, այն փորձությունները, որոնց դուք բախվում եք այսօր, պատրաստում են ձեզ այն մեծ սխրանքների համար, որ դուք գործելու եք վաղը։ Ես գրեթե հաստատ կարող եմ ասել, որ 10 լրտեսները չեն անցել այն մարզման ընթացքը, որով անցել են Քաղեբե եւ Հեսուն։ Ավելի քան հավանական է, որ նրանք շրջանցել էին իրենց դժվարությունները եւ փորձությունները, չցանկանալով հավատալ Աստծուն նրանց լուծման համար։ Նրանք չեն կառուցել իրենց հավատքը եւ երբ եկավ որոշիչ պահը, նրանք չկարողացան հավատալ։ Հիշեք, Աստված չի դնի ձեզ դժվար իրավիճակներում առանց նախապես մարզելու ձեզ, որպեսզի դուք բարեհաջող կերպով հաղթահարեք դրանք։ Սովորեք գցել ձեր հոգսերն Աստծո վրա ճշմարիտ խոնարհությամբ, որպեսզի դուք կարողանաք գնալ փառքից փառք եւ դեպի փառք, հավատքից հավատք եւ դեպի հավատք եւ զորությունից զորություն եւ դեպի ավելի մեծ զորություն։ Կտեսնվենք հաջորդ դասին։ 9-րդ դասի ընթացքում Ջոնը քաջալերում է մեզ հակառակ կանգնել թշնամուն եւ զգուշանալ նրա հնարքներից։